Այ ողորմելի, քեզ անհայրենիք Ռոբիկն է տենց դուխ տվել, ոչ, Ալիս Սողոմոնյանի ջախջախիչ պատասխանը Զարուհի Փոստանջանին եւ ներքին տականքներին. Ներքին տականքներ, ամբիցիոզ Զարուհի Փոստանջան եւ ուրիշներ, ինչ փչացածն է Զարուհի, այ դու թեր զարգացած իրավաբան, ամբիցիաներ շատ ունես, որոնք այդպես էլ անկատար են մնում, Պուշկինի ոսկե ձկնիկը հեքիաթը գոնե կարդացած լիներ, որ թագուհի դառնալ երազող այն անգետ կնոջ օրին չընկներ, որ վերջում փոշմանած նստես քո կոտրած տաշտակի առաջ եւ աղի օղորմ զառանցես, քո այդ տաշտակը այժմ ով է նորոգելու, քո պես թշվառ այն Վազգեն Մանուկյանը, ում հետ դաշնակցություն ես կնքել եւ ցանկանում ես քո ասելով Փրկել Արցախը, լավ էլի այս սրբապիղծ փնթի արարած, այ դու Քոչարյան Ռոբիկի հարբուխի պահին օգտագործված թաշկինակ, քեզ անհայրենիք Ռոբիկն է տենց դուխ տվել, որ ասում ես, եթե Փաշինյանը հեռանա, մենք ռազմական ղեկավարներ կբերենք եւ քարուքանդ կանենք Ադրբեջանն էլ Թուրքիան էլ, չհասկացար էլի, որ քեզ օգտագործելու են եւ շարունակում են օգտագործել որպես կեղտաջրի մեջ թաթախված փալաս, եթե այդչափ խիզախ ես, բա ուր էիր այն ժամանակները, երբ մեր երկրում 2008 թվականի մարտի 1-ը քո պաշտելի մարտակեր Քոչոյի ձեռման Արյունոտ Գարուն դարձավ, ուր էիր, երբ հոկտեմբերի 27-ը Արյունով դաջվեց մեր պատմության էջերում, ուր էիր այն համատարած արտագաղթի տարիներին, այ կամազուրգ ոչնչություն, ոնց որ ինչ որ իրավաբանել ես, բա ուր էիր կորել, երբ հյուսիսային պողոտակոչված օպերացիայի անվան տակ Քոչարյան Ռոբիկը բռնությամբ հարյուրավոր բնիկ երևանցիներ երզրկում իրենց պապենական տներից, պապանձվել էիր անամոթի մեկը, դու ինչ է, այն ժամանակներում բավարարված էիր Քոչոյից, որ նրա դեմ ծպտուն անգամ չէիր հանում, այդ ժամանակներից քո կեղտ Տոտ բարապաշարի մեջ մտավ կոխել բարը, որ այժմ անամոթաբար տեղի անտեղի գրկնում ես, իմ հետևորդներից ներեղություն եմ խնդրում, որ ստիպված քո նման այլանդակ բար օգտագործեցի, այժմ էլ Էն Թովմասյան Անժելի Սազանդարն ես դարձել բամբասանքների բուն հիշեցնող իր հայելի կետեմ կայքում, ինչ էլ քեզ ընկերս գտել, լավ էլ սազում եք իրար, երկուսդ էլ թոկից փախած անտեր շներ, վայրահաչողներ, թուրք սելջուկների մնացուկներ, ասենք թե դու մի պահ քաղաքապետ էիր ցանկանում դառնալ, չդարձար, Անժելն ինչ էր ցանկանում, որ այդպես ասել ցնցումների մեջ է ընկել, միգուցե եղբոր դարդից է, էհ պարզ չէր, որ պետք է հենց Անժելի մոտ գնայիր դարդերդ պատմելու, մնում էր, որ գուլպա գործելու ճաղերն էլ ձեռքդ առնեիր, համ գործեիք, համ էլ բամբասեիք, վայ չէ ներեղություն, պատերազմի այդ օրերին զինվորի համար գիշեր ու զոր գուլպաներ գործող նվիրյալ կանանցից, բարոյական օրենքներից զուրկ այ Զարուհի, կարծեցի թե դու դեռ շարունակում ես կին կոչվել, սակայն դու ինչ սև սիրտ ունես, դու պարզապես թյուրիմացություն ես, հայ մայրերն յուրաքանչյուր բաճակցում են զինվորին ցավոք, նաև սկալու առիթներ ունեն, իսկ դու պատերազմող երկրում միացել ես ներքին դավաճաններին, սա է կնոջ քո կերպարը, դու ուղակի ոտքի տակ ես ընկնում, սակայն լավ իմացիր, որ մի գեղեցիկ օր իսպար ճզմվելու ես, չէ Զարուհիկ այ Զարուհիկ, դու խրատվողը չես, քո հոգին արդեն շատ են նեխել ու իր մեջ կանացի ոչ մի բան չունի, եթե քո սանձերն էլ ինքդ չձգես, կամ էլ պատկան մարմինները քեզնով լրջորեն չզբաղվեն, ես եմ օրենքի ուժով կատարելու քո դատաստանը, ինձ հետ կլինեն հազարավոր իմ համակիրները, իսկ քեզ ոչ քո նոր ընկեր Մանուկյան Վազգենը, ոչ Խոսրովիկ Հարությունյանը, ոչ էլ հատկապես Ռոբիկ Քոչարյանը չեն օգնի, լավ կլինի ինքդ քեզ վերցնես ու կորչես գրողից օցը, կամ էլ ավելի խորը խրվես քաղաքական այն աղբանոցում, որտեղ քո հին եւ նոր համակիրներն են, անկեղծորեն խղճում եմ քեզ Զարուհի, ուղակի ողորմելի ես, որ այժմ համախոհներս փնտրում, թե որ մի կայանալու փորձանողների գրպանին թաշկինակ դառնաս եւ որ կայքերն են քեզ հետ հարցազրույցներ անում, նրանք, որ գնված են Ռոբի, Սերժի կամ Միշիկի նմանների կողմից, այս ես մնացել դու քաղաքական դաշտում, եթե իհարկե դու դեռ տեղ ունես այնտեղ, դու ուղակի ոտաբոբիկ ես քաղաքականության դաշտում եւ ինքդ քեզ դարձնում ես ծիծաղելի առարկա, դու այժմ քո ներկա պահվածքով շատ նման ես բիբլիական այն ճորտին, որին պատժել էին քարե սարի գագաթ բարձրացնելու, այնտեղից ցած գլորելու եւ նորից այդ անպտուղ ու դաժան գործն անելուն։ Քո պատիժը Զարուհի դու ես սահմանել քեզ համար, եւ դա քո վախճանն է, որպես այդ ամայի դաշտում ներկայանալ փորձող քաղաքական գործչի, եթե իհարկե քո այժմյան պահվածքը կարելի է համարել քաղաքական գործունեություն, բանսարկու Զարուհիկ, դու արդեն կարմիր գիծը վաղուց անցել ես, կրկնեմ վերասածս, եթե քեզանով եւ քեզ նման ներքին տականքներով հայրենիքի դավաճաններով չեն զբաղվելու նրանք, ում պարտքն է դա, ուրեմն խոստանում եմ մեր միջավայրից քեզ շպրտելու ենք այնքան հեռու, որ նեխացություն բուրող քո հոտը չտարածվի, դրա ժամանակ գալու է, չկասկածես, հիմա մենք մեր հաղթանակը ապահովել ենք, պետք է զբաղվենք ձեզպես սրբապիղծ անհայրենիք թափթփուկներով, որքան ուզում ես վայրահաչի, որքան ուզում ես պրիվետ ռոբ կանչի, միևնույնն է, դուք կմնաք փշալարերից կախված, իսկ մենք անպայման հաղթելու ենք։ Երի տարածքային ամբողջականությունը, եւ որ հարցը պետք է կարգավորվի այդ երկրների տարածքային ամբողջականության շրջանակներում։
Մոլդովայի տարածքային ամբողջականությունն է վերահաստատվում, Վարաստանի տարածքային ամբողջականությունը, Ռուսաստանի տարածքային ամբողջականությունը եւ միայն Ղարաբաղի հարցի կարգավորման այդ պարբերության մեջ չկա ոչինչ Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին։ Հիմա դուք պատկերացրեք, ինչ աստիճանի ենք մենք հասել մեր դիվանագիտությունը, մեր բանակցային գործընթացը, որ ընդունվում է Լիսաբոնից հետո, որտեղ այդ տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի շեշտվում էր եւ Տեր-Պետրոսյանը այն ժամանակ իր վետո իրավունքը օգտագործեց։ Ստամբուլում, հենց Ստամբուլում մենք ստացանք այն փաստաթուղթը, որտեղ ի տարբերություն այլ կոնֆլիկտների որևէ բառ չի ասված։ Ես օգտվելով այս առիթից կարաչարկեմ, Բագրատ, այդ մասերը, ուղղակի եթե հասցնենք, տարանջատեք եւ բաժանենք մեր ներկա լրագրողներին։ Սա է փաստը։ Եվ գիտեք, բանկա, չէ՞ հետարքիր մի բանկա, ասում է, կապ չունի, թե դու ինչքան ազնիվ ես քո բացատրությունների մեջ։ Մեկը հավատալու է նրան, ով վարժորեն ստում է։ Սա հայտնի, եթե չեմ սխալվում, հռոմեական, այսպես մի միտք է։ Այս վիճակն է, եթե դու սենց վարժված ես ստելու եւ անում ես առանց ամոթի, սենց մարդկանց աչքերի մեջ նայելու, ինչ-որ թատերական, ինչ-որ դրսևորումներ, ապա ես հավատում եմ։ Ձեր հարցը, խնդրեմ, հետո ազատություն։ Փաստորաթերթ Լուսինե Առաքելյան, պարոն նախագահ, հայ թուրքական հարաբերություններում, այսպես ասած, շատ կներեք, շատ կներեք, նաև Կոսովոյի մասին կար այնտեղ բարբերություն, նույնիսկ Կոսովոյի մասին այնտեղ հստակ գրած է։ Ճանաչում ենք Հարասլավիայի, այն ժամանակ դեռ անունը Հարասլավիա էր, ճանաչում ենք Հարասլավիայի տարածքային ամբողջականությունը, նույնիսկ Բալկաներում, Կոսովոյի հարցում։ Փակեցինք այս թեման։ Այսօր հրավիրներ կամոտավորության խորհրդի ընդլայնված նիստ, իհարկե ունենք քննարկելու մի շարք հարցեր, բայց ամենակարևորը մենք պետք է գնահատենք իրավիճակը։ Կոնկրետ գազաֆիկացման հետ կապված, ավելի ճիշտ խափանման հետ կապված վթարը տեղի ունեցել նրանց վերահսկողության տարածքում, դիրքի արևանությամբ և խանգարում են մենք մեզ մոտենալ, պարզ է, որ կամ կազմակերպված է, կամ եթե կազմակերպված չէ, առիթ է դրանով ևս ինչ-որ ձևի ազդել մեր գիտակցության վրա կամ մեր հոգեբանական վիճակի, մեր պահվածքի վրա։ Հանրությունը իհարկե ցանկանում է ամեն մեր քայլ, ամեն մի որոշում բարձրաձայնենք, ներկայացնենք, բոլորը որպեսզի տեղյակ լինի, շատերը նստած քննադատում են, կառավարություն իշխանություն։